Նախորդ տարվա վերջին սահմանադրական դատարանը բարձրագույն դատական խորհրդին զրկեց պաշտոնի հետ անհամատեղելի արարքի հիմքով դատավորի լիազորությունների դադարեցման հնարավորությունից։ Սահմանադրական դատարանը դիմել առաջին Ատյանի դատարանի դատավոր Արայիկ Մելքումյանը, վիճարկելով բարձրագույն դատական խորհրդի 2019-ի փետրվարի 14-ի որոշումը։ ԲԴԽ-ն Գագիկ Հարությունյանի նախագահությամբ բավարարել էր այդ ժամանակ արդարադատության նախարար Արտակ Զենելյանի միջնորդությունը և դադարեցրել դատավորի լիազորությունները։ Ի դեպ, սա ԲԴԽ-ի առաջին փորձն էր օգտագործել սահմանադրական լիազորությունները, սակայն սահմանադրական դատանի որոշմամբ փաստորեն արգելափակվել է այդ հնարավորությունը։ Ըստ էության, վետինգի ամբողջ գործիքակազմը հենց դրա միջոցով էր իրականացվելու, և ԲԴԽ-ն վետինգի իրականացման դեպքում միայն այդ նորմով կարող էր դատավորների լիազորությունները դադարեցնել։ Անկախ սահմանադրական դատարանի որոշման, դատական համակարգում վետինգը լինելու է, պնդում է բարձրագույն դատական խորհրդի անդամ Գրիգոր Բեկմեզյանը։ Եթե մենք դիտում ենք, որ վետինգը դա միայն դատավորի լիազորությունը դադարեցնելը չի, այլ ուղղակի դատավորների գույքի եկամուտների բացահայտումը, դրա հիման վրա որոշակի հետևություն է անելը, փաստացի այս նորմի հակասահմանադրական ճանաչելը ուղղակի հնարավորություն չի տալու բարձրագույն դատական խորհրդին որևէ կերպ դադարեցնել դատավորների լիազորությունները, բացի նրանից, եթե, ասենք, մի դատավորը տարվա մեջ ունենա երկու նկատողություն։ Փաստաբան Կարապետ Բադալյանը հիշեցնում է նախորդ տարվա հոկտեմբերին Հրաչ Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով ազգային ժողովը դիմեց սահմանադրական դատարան։ Այս գործընթացում ևս դատարանն ըստ փաստաբանի կայացրեց քաղաքական, ոչ թե իրավական որոշում։ Սահմանադրական դատարանը իր որոշմամբ այնպես մեկնաբանեց, որ սա ազգային ժողովը նման իրավասություն չունի։ Դա այն դեպքում, երբ օրենքով էր նախատեսված ազգային ժողովի լիազորությունը, այսինքն իրենք այս դեպքում ևս թույլ չտվեցին, որպեսզի ազգային ժողովը կարողանա որոշակի վերահսկողություն հակակշիռ լինել սահմանադրական դատարանի դատավորներին։ Բարձրագույն դատական խորհուրդը, սակայն, երկար չի սպասի իր լիազորությունների վերականգնմանը։ Ազգային ժողովում արդեն շրջանառվել է դատական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը։ Փետրվարի 25-ին կլինեն խորհրդանական լսումներ։ 142 հոդվածը ամբողջովին փոխվելու է, վերստեցան մտնվելու են նոր իրավակարգավորումներ, որոնցով ևս արդեն բարձրագույն խորհուրդը հնարավորություն կունենա միջապես իրական կարգապահական խախտման հիմքով դադարեցնել դատավորների լիազորությունը, բայց այս դեպքում արդեն ձևակերպումները մի քիչ ավելի հստակ են։ Ի դեպ, դատական օրենսգիրքը, որի նորմը սահմանադրական դատարանը հակասող ճանաչեց մայր օրենքին, ուժի մեջ է մտել 2018-ին։ Այդ օրենքի նախագիծը դրական եզրակացության է արժանացրել պետաիրավական հանձնաժողովը, որն այդ ժամանակ ղեկավարում էր Հրաչ Թովմասյանը։ Գևորգ Թոսունյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։